շրջանակներում է։ Նոր բան չկա, արդեն 7 եւ ավել տարի է, որ հայր Ասողիկի հետ կապված նույն գործի շրջանակում ուղղակի հիմա հարցաքննություն էր, քննչական գործողություն էր այդ Գեղարդի վնասվածքին եւ դրա մյուս պատմամշակութային արժեքների կորստին վերաբերող վերիրանքները, որ արդեն բազմաթիվ անգամ լրատվամիջոցներով շրջանառվել են, եւ այս դեպքը իրականում, այսպես ասած, արթնացավ, հա, որովհետեւ սկսվեց նոր արշաւ, այսպես ասած, նոր պրեսինգ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների կողմից ինչ որ գեներացված, հա, մոնտաժված տեսանյութեր էին շրջանառվում եւ ըստ երևույթին դրա հետ կապված ավելի ակտիվացավ հարցադրումներ Քրեական վարույթը նախաձեռնվել է, հա, դեռ 2018 թվականին, դրա շուրջ քննություն է ընթանում առ այսօր, եւ կան էլ ինչ որ դրվագներ, որոնք միացվել են, ամբողջը հերյուրանքի վրա է իհարկե։ Էլի նմուշներ կան, որոնց Նմուշների է վերաբերում, դրանք այն ինֆորմացիան են, որ նախաքննական գաղտնիքով որևէ կերպ սահմանափակված չի կարող լինել, որտեվ բազմաթիվ անգամներ սոցիալական հարթակներում, լրատվամիջոցների փոխանցմամբ ներկայացվել է, որ իբր թե Մայր Աթոռից ինչ որ պատմամշակութային արժեքների կորուստներ, այնտեղ, հա, բաներ էին, իրեր, որոնց մասին էլի պարբերաբար Աստվածաշունչ, հա, որը որ 16-րդ դարի, որը որ գոյություն չունի, որովհետև 16-րդ դարում մենք տպագիր Աստվածաշունչ չենք ունեցել։ Նայեք, ես ասեմ էլի, հա, հայր Ասողիկի խոսքի հետ կապված ավելի լավ է ես կարճ ասեմ, որպեսզի մենք այդքան երկար ժամանակ չսպառենք։ Բացի Գեղարդի դրվագից կա նաև Աստվածաշնչին, հա, վերաբերող կորստին, հա, եւ փոփոխությանը վերաբերող, ու դրա մասին մենք բազմաթիվ անգամ սոցիալական ցանցերում այդ հերյուրանքներին հանդիպել ենք։ Սա նորություն չէ, նոր գործ չէ, նոր, այսպես ասած, քննության հետաքրքրող նոր հանգամանքներ չեն, պարզապես այդ մառազմը, որ նորից դրվել է շրջապտույտի մեջ որոշակի պաշտոնատար անձանց կողմից եւ գեներացվում է տեսանյութերի միջոցով, չգիտեմ, տեսել եք թե չէ այդ տեսանյութերը, հարգելի լրագրողներ, այդ տեսանյութերի մեջ ուրեմն մատնանշվող, հա, հանգամանքները քննչական կոմիտեի կողմից ստուգման ենթակա են բնականաբար։ Որ 18-ից գործը հարուցվել է, բայց հիմա ակտիվացել է քննության ընթացքը, կապված Չէ, կարճված չի եղել։ Ճիշտն ասած, ես այդ հանգամանքները այդքանով մեզ չհետաքրքրեց, որտեվ հայր Ասողիկը այս պահին վկայի կարգավիճակում է եւ իրեն ինչ հարցեր հնչեցին, ինքը այդ հարցերին պատասխանեց եւ գործի վարույթի հետ կապված իհարկե մենք ամբողջական տեղեկատվություն չենք կարող։ Չէ, չէ, կասկածանքի շուրջ չի եղել, լրիվ վկայի դատավարական կարգավիճակ։